Նենց ենք արել, որ հայ սպառողի համար հայկական արտադրանքի պրեմիում կոչվելը դադարել է հավելյալ արժեք լինել։ Իրականում կան շատ բարձրորակ գարեջրեր, որոնք պրեմիում չեն, եւ կան շատ պրեմիում գարեջրեր, որոնք տեխնոլոգիապես լավագույնը չեն։ Ուստի պրեմիումը դա միայն որակի մասին չի։ Պրեմիումը դա ապրանքի դիրքավորումն ու անհասանելիությունն է։ Պրեմիումը դա արժեքի ընկալումն է, թե ինչպես են մարդիկ ընկալում արտադրանքը։ Իսկ այդ ընկալման վրա ազդում են տարբեր գործոններ։ Բրենդի պատմությունն ու լեգենդը։ Պրեմիում արտադրանքը գրեթե միշտ ունի պատմություն, թե ինչպես է ստեղծվել, ում կողմից եւ ինչ փիլիսոփայությամբ։ Բրենդի անհասանելիությունը։ Պրեմիումը գրեթե միշտ դժվար հասանելի է։ Այն չի փորձում լինել բոլորի համար, այն փորձում է լինել քչերի համար լավագույնը։ Իսկ որակը դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Ի վերջո, պրեմիումը չի կարող լինել պարզապես հայտարարություն, այդ կոչմանը պետք է արժանանալ սպառողի կողմից, իսկ հայկական պրեմիում գարեջրի որոշումը թողնենք հայ սպառողի դատին։